Գիտես, Խաչատուր Աբովյանը Թիֆլիսի նահանգական դպրոցի տեսուչ աշխատելու ժամանակ հանդիպում է ապագա կնոջը՝ 18-ամյա լյութերական օրիորդ Էմիլիա Լոուզեին, ում հայրը գերմանացի էր, մայրը՝ էստոնուհի։ Ամուսնության համար անհրաժեշտ էր ստանալ առաքելական և լյութերական եկեղեցիների համաձայնությունը։ Ըստ գոյություն ունեցող կարգի՝ Աբովյանի և Էմիլիայի միջև կնքվում է ամուսնության դաշինք, ըստ որի կինը համաձայնվում է պսակադրությունն անցկացնել հայկական եկեղեցում, երեխաներին էլ մկրտել հայ առաքելական եկեղեցու կանոններով։ Խաչատուր Աբովյանն իր հերթին խոստանում է երբեք չբռնանալ կնոջ դավանանքին։ Նրանց պսակադրությունը տեղի է ունենում 1839 թվականի դեկտեմբերի 10-ին։ 1840 թվականի մայիսի 31-ին ծնվում է նրանց առաջնեկը՝ Վարդանը, իսկ 1843 թվականի հունիսին՝ դուստրը՝ Զարմանդուխտը։ Եթե հավանեցիք տեսանյութը, չմոռանաք թողնել մեկնաբանություն։